Ես չէի կարող ելույթ ունենալ, որովհետև քննարկում ենք մի գործընթաց, որը կարևորագույն գործընթացներից մեկն է Հայաստանի Հանրապետությունում, որը կարծես թե գնալով կայանում է, շնորհիվ 2018 թվականի հեղափոխության ժողովրդավարական արժեքների, և իմ ասելիքը կարևոր է նաև ապագայի հետ կապված, ինչպես նաև անցյալի գնահատականի հետ կապված, և ես ուզում եմ, որ այն հնչի։ Մինչ գնահատական այս կարևորագույն ամբյոնից հնչեցնել, ուզում եմ մի քանի առադարձ կատարել։ Նախ եւ առաջ պարոն Վարդևանյանը թույլ տվեց մեջ բերել տարբեր արտահայտություններ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին ցուցակի առաջին համար վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից արած հայտարարությունների հետ կապված և կապել այն ընտրությունների հետ, անկեղծ ասած իմ համար զարմանալի է, և ես կարծում եմ, որ այն ոճը, որը որ այս պահին աշխատում է ընդդիմությունը, այս հարցի քննարկման պարագայում ճիշտ է, որտեվ երբ որ խոսքը գնում է ընտրություն կեղծելու մասին, ավելի քիչ խոսելը և զուսպ լինելը ճիշտ մարտավարություն է, որովհետև Քոչարյանի փաստաբանը ընտրությունների կեղծելու մասին խոսելիս պետք է շատ երկար հետ նայի, այդ շատ կարևոր է, և պատիվ ունեմ Դաշենքի ներկայացուցիչները, երբ որ փորձում են Մուկուչյանի խոսքերը կամ վարչապետի պատգամավոր եղած ժամանակվա խոսքերը իրար հակադրելով տպավորություն ստանալ, որ նախկին ընտրությունները կեղծված չեն եղել, դա ապարդյուն աշխատանք է, որովհետև տարիներ շարունակ ասվել է, որ ընտրությունները կեղծված չեն, և հասարակությունը վստահ իմացել է, որ ընտրությունները կեղծված են, և հիմա փորձերը ասել, որ ընտրությունները այդքան էլ լավ չեն անցել և լեգիտիմության հարց բարձրացնելը հաջողության չեն հասնելու, որտեղ մարդիկ կրկին գիտեն, որ ընտրությունները կեղծված չեն, և համենայն դեպս այս մասով լեգիտիմ արտահայտում են իրենց քվեարկությունը։ Ես ձեզ կարող եմ ասել, որ զարմանալի է, երբ որ դուք մեջ բերում եք, ասում եք, ստեղ մարդիկ կաթոռներ կան, որոնք դատարկ են, պատիվ ունեմի մեր ներկայացուցիչները խոսում են էլի ընտրակեղծարարության մասին, մոռանում են, որ օրինակ լրագրողի հարցին ի պատասխան պատիվ ունեմի խոսնակը ասում է, հարցնում է լրագրողը, ասում է, բա ինչի՞ էր ձեր թեկնածուն գումարը նետում և փախնում, ասում է, դե իրավողության վազում էին, մտածեց կարող է ինչ-որ վտանգ կա, ասում են, բայց ոստիկաններ են եղել հետո, որ վազել են իրանց ուղղությամբ, ասում է, դե պատասխան չունի տալ, այսինքն ոստիկանները մոտեցել են, ինքը գումարը նետել է, փախել է, բայց ընտրակերծարության հետ կապ չունի, ասում եք, անուններ եք տալիս, չեմ ուզում անձնավորել, որովհետև չեմ սիրում այդ բանը, անուններ եք տալիս, բա ով էր մարդկանց ասում, տեսեք, հա, կամերա ենք դնելու, հետևենք, իմանանք, թե ով ոնց է քվեարկել ձեզանից, եւ այլ եւ այլ։ Ուրեմն, ուզում եմ մենք մի բան ֆիքսենք, և ուզում եմ այդ հայտարարությունը անել այս ամբյոնից, նաև ի պաշտոն է, այս քաղաքական հայտարարությունը կարևոր եմ համարում, Հայաստանի Հանրապետությունում 1996 թվականից մինչև 2018 թվական բոլոր ընտրությունները եղել են կեղծված և մեծ խախտումներով են անցկացվել, թերևս բացառություն կարող է կազմել 99 թվականի միասնության Դաշինքի օրինակը, Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմերչյանի այդ քաղաքական ուժը, որը որ իրոք մեծ համակրանք ուներ հանրության կողմից և որևիցե կասկած այդ ընտրությունների հետ կապված, ես չեմ կարող ասել, և խնդրում եմ, եկեք այս հարցը մեկը միշտ փակենք, որտեվ մի հատ այնպես հայտնի պատմություն կա, իրավաբանները, փաստաբանները, պարոն Վարդևանյան, դուք սիրեք այս պատմությունը, կարծում եմ, որ Պիլատոսը, երբ որ դժողքում է հայտնվում, իր պատիժը այն է, որ ինքը անընդհատ ձեռքերը լվանում, անընդհատ այդ ձեռքերից այդ արունը թափվում, անընդհատ ինքը լվանում, անընդհատ թափվում, չի լինելու լվանալ, ոչ ձեռների վրայի արունը, ոչ մի լավ փաստաբան չի կարողանալ անել, ոչ էլ կեղծված ընտրությունները, այդ մնացել է պատմության գրքի մեջ, այդ ֆիքսվել է, նենց որ այդ փորձերը ապարդյուն են, ուստի, հա, եւս մի կարևոր բան եմ ուզում ասել, կապված թիվ նկարելու ձեր արտահայտությունների հետ կապված, տեսեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը և վարչապետը մշտապես ասել է մի կարևոր բան։ Ընդդիմության խնդիրը այն չի եղել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովում ինչ-որ մեկը մի գուցե ինչ-որ թիվ բան փոխել։ Ընդդիմությունը չի կարողացել ընտրատեղամասերում ունենա բավարար քանակով ներկայացուցիչներ, որոնք այդ արձանագրությունները
կստորագրեն, կվերցնեն եւ կունենան օրինակները, որովհետեւ ընտրական process-ներին ծանոթ մարդիկ գիտեն, որ ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովները ստանում է այդ հարձանագրությունները, գումարում է թվերը եւ դրանք հայտարարում է։ Ա եթե դուք ընդդիմությունը մենք նաեւ, դա մեր սխալն է եղել ընդդիմության ժամանակ, երբ որ մենք հնարավորություն ենք ունեցել ապահովել այդ 2000 ընտրատեղամասում մեր ներկայացուցիչներին եւ ստանալ այդ արձանագրությունը, կարելի է ուղղակի նստել, գումարել եւ ստանալ ընտրությունների իրական պատկերը, բայց մեր ընդդիմությունը, ես ինձ էլի նկատի ունեմ ընդդիմադիրը գործնական ժամանակ, ամենայն դեպս սկզբում չի կարողացել այդ գործընթացը հավուր պատշաճի անի եւ միշտ եղել է մի թիվ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ասել է, որ հավաքել է իշխանությունը, ենթադրենք այսքան ձայն, ընդդիմությունը այսքան, ընդդիմությունը վերակացել, ասել է չէ, չի հավաքել այդքան ձայն, բայց չի ասել, թե իրական թիվը որն է, չի ներկայացրել։ Այն պահից սկսած, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սկսեց գործընթաց տարբեր ընտրատեղամասերում վստահված անձերի, մենք ունեցանք բավականին մեծ արդյունք, ճիշտ այլի այդ ընտրությունները չի կարելի անվանել լավ, եւ ելք դաշինքը բավականին մեծ ներկայություն ստացավ այս ազգային ժողովում, եւ դա ամենավառ եւ ամենալավ օրինակն է։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, այս հայտարարությունը, քաղաքական հայտարարությունը շատ կարևոր եմ համարում Հայաստանի Հանրապետությունում 96 թվականից մինչեւ 2018 թվական բոլոր ընտրությունները կեղծվել են։ Շնորհակալություն։ Պարոն Մուտյանյան, նախորդ տարվա նոյեմբերի եռակողմ հայտարարությունից հետո անցել է 1 տարի, դուք մեր իշխանության գործողությունների մեջ տեսնում եք, որ իրենք այսպես ասած որդեգրեն են չակերտավոր ագրեսիվ դիվանագիտություն, որպիսի այսպես ասած Հայաստանի շահերը առաջ տանեն միջազգային կառույցներում, արտաքին քաղաքականությունում և արտաքին քաղաքականության մեջ իշխա Հայաստանի քաղաքականության փոփոխություն տեսնում եք իշխանությունները։ Նիկոլ Փաշինյանը ագրեսիվ ունակա լինել միայն մեր հետ, միայն մեր հետ։ Եթե ինքը նույնքան ագրեսիվ, ինչքան մեր հետ է փորձել լինել դիվանագիտական հարաբերությունների ժամանակ, զգալիորեն ավելի արդյունավետ կլիներ մեր երկրի արտաքին քաղաքականությունը։ Իր դուխը ագրեսիվ լինել երիկվա միայն մեր քաղաքական դաշտում, որը ինքնին հիմարություն է, որովհետև ինքը վախենում է ագրեսիվ լինել դշնամու հետ, բայց չի վախենում ագրեսիվ լինել այն մարդկանց հետ, ովքեր առաջնորդում են քաղաքական թիմերը, որոնք երկու անգամ հաղթել են այդ դժնամը, երեք անգամ որոշներ։ Տրամադրությունը կանոնում է հետևյալում. մեր երկրի արտաքին քաղաքականությունը թողած է բացի թողի, մենք չենք թելադրում օրակարգ, և ցավոք ենթադրում ենք, ենթարկում ենք հնարավոր օրակարգերից վատ